Արտակարգ հնարավորություն մեր երեխաների գեղեցկությունն ու հմայքը ցուցադրելու Ամերիկայի սահմաններում եւ նրանից դուրս։ Miss and Mr. World USA երեխաների գեղեցկության մրցույթ փառատոնը շարունակում է 3-ից 12 տարեկան երեխաների ընդունելությունը այս հրաշք փառատոնին մասնակցելու համար։ Տեղերը սահմանափակ են։ Մանրամասնությունների համար զանգահարեք 818-217-9382 հեռախոսահամարով։ Ողջույն, սիրելի հեռուստադիտող, եթերում է Miss և Mr. Աշխար հեռուստածրագիրը։ Այսօր ձեզ եմ ներկայացնելու այն միջոցառման մասին, որը արդեն կայացել է մարտի 24-ին 2018 թվականին, ունենալու եմ հրաշալի երեխաներ, որպես հյուր և ծնող, ով իր կարծիքն է հայտնելու երեխաների գեղեցկության մրցույթ փառատոնի մասին։ Բայց մինչ այդ ուզում եմ ձեզ ներկայացնեմ իմ ծրագրի հովանավորին, Գոր Ընսոսիեց։ Խորին շնորհակալությունս եմ հայտնում Գոր Ընսոսիեց, իրավաբանական գրասենյակի հմուտ և փորձառու փաստաբան Գոր Մնացականյանին և իր ամբողջ անձնակազմին։ Ի դեպ նշեմ, որ ունեն 3 մասնաճյուղ Բևերլի Հիլսում, Լոս Անջելեսում, Օրենջ Քաունթիում և ճանաչված են որպես լավագույն մարմնական վնասվածքների և քաղաքական գործերի իրավաբանական գրասենյակ։ Անվճար խորհրդակցության համար զանգահարեք Գոր Մնացականյանին, ով կպայքարի ձեր և ձեր ընտանիքի շահերի համար։ Հեռախոսահամարն է 310-601-31-31, կամ կարող եք այցելել իրենց գրասենյակ, որը գտնվում է 3435 Wilshire Boulevard, Los Angeles, California, 90010, և գրասենյակի համարն է 1710։ Սիրելի հեռուստադիտող, ինչպես որ ասում են, այցելեք մեկ անգամ և ինքներդ կհամոզվեք։ Իսկ այժմ ձեզ եմ ուզում ներկայացնել այն երգը, որ գեղեցիկ ներկայացվեց մրցույթ փառատոնի ժամանակ։ Երգը անվանել եմ Երևան, ստեղծագործել եմ ես ինքս, խոսքերը և երաժշտությունը իմն է և կատարել եմ իմ դստեր Աննայի հետ։ Իսկ այժմ եկեք դիտենք այդ գեղեցիկ երգը, որը նվիրում եմ իմ հայ ազգին, Երևան եմ անվանել իմ հայ ժողովրդին։ Դիտենք։ Ծննդավայր դու աննման, մեր ազգի դու կարթոջախ, արմեներ դու ծնեցիր, գիրն ու լեզուն տարածեցիր, անգին քաղաքին Երևան։
Սիրելի հեռուստադիտող, դուք ինքներդ լսեցիք այն երգը, որ ես իմ դստեր Աննայի հետ եմ կատարել։ Հույսով եմ, որ ձեզ դուր եկավ։ Նախ ուզում եմ շնորհակալությունս նաև հայտնել Գլենդելի քաղաքապետարանին, շնորհելով այս գեղեցիկ շնորհագիրը 5-րդ տարելիցի համար Mr. World USA կազմակերպությանը, եւ նաև ունենք շնորհակալագիր իմ կատարած բոլոր աշխատանքների համար։ Մարիաննա Սարգսյան, անչափ շնորհակալ եմ եւ հպարտ եմ, որ գնահատվում է աշխատանքը։ Իսկ այժմ կառաջարկեմ մեկ գեղեցիկ պար, որը կատարել է Աննա Պետրոսյանը։ Դիտենք։ Սիրելի հեռուստադիտող, շարունակում եմ ծրագիրը եւ կրկին անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր ծրագրի հովանավորին՝ Գոր & Associates։ Զանգահարեք իրենց իրավաբանական գրասենյակ եւ ձեր հարցերի պատասխանները կգտնեք այնտեղ։
Հեռախոսահամարն է 310-601-31-31. Իմ տաղավարը էլ ավելի է գեղեցկացել, քանի որ հյուրընկալել եմ գեղեցկուհի մի մայրիկի, of Miss and Mr. World USA կազմակերպության մայրիկն է 2018 թվականի, որպես ծնող, մայրիկ ասելով, քանի որ մայրերի տոնն է գալի, արդեն ուզում եմ մայրիկներ ասել. Ողջույն Աննա ջան. Ողջույն Մարիանա ջան. Ինչպե՞ս ես։ Շնորհակալություն, շատ լավ։ Դուք ինչպե՞ս եք։ Հիանալ, ինչպե՞ս կարող եմ ես վատ լինեմ, եթե հյուրընկալում եմ այսպիսի գեղեցկուհու։ Ուզում եմ Աննա ջան, անկեղծ ձևով քո կարծիքը արտահայտես կազմակերպության մասին, երբ բերեցիր քո երկու գեղեցկուհիներին գրանցելու, ինչ կարծիք ունեիր, ինչ տպավորություններ։ Նախ եւ առաջ ցանկանայի ողջունել հանդիսատեսին, ինչպես նաև քեզ Մարիանա ջան, անչափ շնորհակալ եմ, որ հրավիրել ես ինձ այս տաղավար, թե որպես ծնող, թե որպես կին, ինչպես նաև աշխատանքային առումով քեզ ճանաչելով հանդերձ, տպավորությունները շատ-շատ բարձր են, թե ձեր մասին եւ թե ձեր տարած աշխատանքի մասին։ Իսկ ինչ վերաբերվում է Mr. World միջոցառմանը, անկեղծ աղջիկներիս եւ մնացած զավակների հույզերը, հուզմունքները տեսնելով բեմից, ես կարող եմ ասել, ձեր գործը, ձեր տարած աշխատանքը իսկապես անգնահատելի է, անմեկնաբանելի է, որովհետև ըստ ինձ որպես մայր, այն ինչ մեր զավակներն ապրեցին ձեզ հետ այդ երկու ամիսների ընթացքում եւ այն ինչ մենք ականատես եղանք արդեն միջոցառման ժամանակ, դա անբացատրելի զգացողություններ են։ Ոչ մի նյութական իր խաղալիք չի կարող փոխարինել այն ամենին, ինչ նրանք ստացան այդ օր, այն հույզերը, արցունքները, նրանց լացը, նրանց ծիծաղը, այն ամենը, ինչ իսկապես անկեղծ էր, որովհետև ձեր աշխատանքի շնորհիվ, ձեր երկու ամսյա այդքան ջանքերի շնորհիվ նրանք կարողացան մեզ արտահայտել շատ-շատ լի ծովաշած զգացումներ, որ իսկապես անգնահատելի է։ Անչափ շնորհակալ եմ ձեզ, թե իմ զավակների անունից, թե իմ անունից, ձեր կատարած աշխատանքի համար, ձեր նվիրվածության համար, որովհետև իսկապես սա պետք է նախ եւ առաջ նվիրյալ լինեք ձեր աշխատանքին, պետք է սիրեք այն, ինչ կատարում եք, հետո դա անվանել աշխատանք։ Ես իսկապես հիացած եմ Մարիանայով, որպես կին, որպես մայր, հիացած եմ ձեր կատարած աշխատանքով եւ ոչ միայն դրանով, ձեր կատարած բոլոր աշխատանքները, մայրերի տոնին նվիրված, ցեղասպանությանը նվիրված, բազում այլ միջոցառումներ, ձեր աշխատանքը, որ կատարում եք այստեղից դեպի Հայաստան, մեր զավակների, մեր հայորդիների համար, ձեր բոլոր կատարած հայրենանվեր գործի համար անչափ շնորհակալ ենք եւ անկեղծ շատ բարձր գնահատական ունենք ձեզ, ձեր մասին որպես թե անձ, թե կին, թե մայր։ Անչափ շնորհակալ եմ նման գնահատանքի համար, Աննա ջան։ Նա մանավանդ երբ որ տեսնում ես ծնողների այդ հմայքը, ինձ համար դա ուրիշ աշխարհ է։ Եվ ինձ երբևիցե որ ասում են, որ ինչու ես այդքան տանջվում, մի քանի միջոցառում մի արա, մի տանջվի, ինձ համար իսկապես յուրաքանչյուր միջոցառում իր հաճույքն ունի։ Եվ այն հաճույքը, որ ես եմ ստանում, իսկապես անգնահատելի է։ Անչափ շնորհակալ եմ նման գնահատանքի համար։ Ինձ համար միշտ ուրախ եմ ես երեխաների հետ աշխատելով, որտեվ իսկապես վայելում եմ երեխաների անկեղծ սերը, նվիրվածությունը նաև ծնողներին։ Եվ իսկապես մայրերի տոնին նաև կազմակերպում եմ, արդեն 5-րդ տարեկան մայրերի տոն եմ կազմակերպում, սիրելի հեռուստադիտող, եւ ցանկանում եմ, որպեսի բոլոր աղջիկները եւ մայրիկները համենան այդ օրը Բուվարդիա ռեստորան մայիսի 13-ին ժամը 11:30 վայելելու ուրախ տրամադրություն Բուվարդիա սրահի դռներից ներս։ Վայելելու ենք համեղ ճաշատեսակներ, բարձրակարգ սպասարկում, քիչ անց կխնդրեմ օպերատոր որին, որպեսի մի փոքրիկ ձեզ տեղակացնի, թե ինչ է սպասվում ձեզ, իսկ մենք կսպասենք ձեզ մայիսի 13-ին ժամը 11-ին Բուվարդիա ռեստորանում։ Սիրելի աղջիկներ եւ մայրիկներ, մայիսի 13-ին ժամը 11-ին առօրյա հոգսերից ազատվելով համեցեք Բուվարդիա ռեստորան, ուր կվայելեք համեղ ճաշատեսակներ, բարձրակարգ սպասարկում, անսահմանափակ խմիչք,
բազմաթիվ անակնկալներ, ուրախ տրամադրություն Բուվարդիա սրահի դռներից ներս։ Տեղերի համար զանգահարեք 818-217-9382 հեռախոսահամարով։ Սիրով սպասում ենք ձեզ։ Սիրելի հեռուստադիտող, ինչպես որ տեսնում եք, իմ տաղարվարը էլ ավելի է գեղեցկացել, քանի որ հյուրընկալել եմ իմ հրաշք 2018 թվականի երեխաների գեղեցկության մրցույթ փառատոնի մասնակիցներին։ Ողջույն երեխաներ։ Ողջույն։ Ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Իհարկե լավ պետք է լինեք, այսպես գեղեցիկ եկել եք, ձեր գեղեցկությամբ հիացնում եք մեր եւ հանդիսատեսին եւ բոլոր մասնակիցներին։ Մարիամ ջան, ուզում եմ որ մեզ ասես, թե որտեղն ես արժանացել երեխաների գեղեցկության մրցույթ փառատոնին։ Ես արժանացել եմ Miss Beauty։ Miss Beauty, Մարիամին ծանոթացեք, քիչ անց նա ձեզ համար գեղեցիկ բանաստեղծություն է արտասանելու։ Վերոնիկա ջան, դու արժանացել ես Miss and Mr. World USA 2018 թվականի հաղթանակիր։ Miss and Mr. World USA կազմակերպության սիմվոլն է Աննան, եւ Աննան, ինչպես տեսաք, քիչ անց գեղեցիկ երկի համարով ներկայացավ մրցույթ փառատոնի ժամանակ եւ բարի համարով, քիչ անց մեկ բարի համար եւս կդիտենք միասին, եւ Իզաբելան արժանացել է Miss Precious։ Չէ՞, Իզաբելա, արժանացել ես Miss Precious։ Միլենա ջան, դու որ մրցանակին ես արժանացել։ Miss Elegant, ինչպես որ տեսնում եք, շատ elegant է, եւ Եվա ջան, դու։ Ես արժանացել եմ Miss Adorable։ Հիանալի, իմ երեխաները բոլոր մասնակիցները մեկ-մեկից գեղեցիկ են, ինչպես որ տեսնում եք, եւ հիացնում են նաեւ ձեզ, սիրելի հեռուստադիտող։ Մարիամ, կխնդրեմ հիմա քո բանաստեղծությունը ներկայացնես։ Իդեպ ասեմ, Մարիամը, որ արտասանում է, այդ բանաստեղծությունը իմ գրածն է, որը անվանել եմ Կյանքի երանգներ։ Աչքերդ բացիր, հիացիր անվերջ, տես թե ինչքան գույներ կան կյանքում, եւ այդ գույներից ընտրիր քեզ համար այն, ինչ կգերի անվերջ, անդադար։ Կգերի այնպես, որ դու կախարդվես, կախարդված հոգով սիրես ու տրվես, անես այն ամեն ինչ, որ ցանկանաս, սիանաս ամեն մի քայլ անելուց։ Սիրում ես, սիրիր անսահման սիրով, գժվում ես, գժվիր վնաս չտալով, միայն թե անկեղծ եղեք քո կյանքում, քո աչքի տեսած գունեղ երանգում։ Եթե ուրախ ես, երանգդ փոխիր, ուշ տուր աչքերիդ նոր գույն ընտրելու, եթե ուրախ ես, պահպանի անվերջ փայլ տալող ընտրած գույնիդ երանգին։ Գեցես, հիանալի է, իսկապես կյանքը ունի բազմաթիվ երանգներ, եւ սիրելի հեռուստադիտող, ընտրեք վառվռուն գույները եւ վայելեք ամեն մի վարկյանը։ Վրանիկա ջան, դու ինչ պետք է արտասանես։ Ումենը մամի մայրիկը արեգակին դե երկնքին, գարնան բուրիե իմ մայրիկը, նա նման է ծնցաղիկի։ Հրաշալի, կեցես, իսկապես մայրերի տոնը մոտենում է, եւ մայրիկի բանաստեղծություն Վերոնիկայի կողմից շատ գեղեցիկ։ Շնորհակալություն։ Աննա ջան, դու ինչ պետք է արտասանես։ Զարմանք։ Զարմանում եմ, երբ տեսնում եմ անհույս մարդիկ, աննպատակ, անվերջ դժգո, անսպարտատող, կյանքից սզված, ախ են տալիս, թե երբ կգա այն օրը, որ հոգի կտան, կհեռանան։ Չեն հասկանում կյանքը թանկ է, պիտի ապրեն, նպատակասը լաց պիտի լինեն։ Աշխատասեր, համբերատար, երազանքներն իրագործեն, համուհոտ տան իրենց կյանքի ու վայելեն բարիքները, հրաշքներն իրենց կյանքի։ Գեցես, իսկապես պետք է միշտ նպատակասլաց լինենք եւ անենք ամեն ինչ, որպեսզի ուրախ կյանք ունենանք։ Գեցես, Իզաբելա ջան, դու ինչ պետք է արտասանես։ Նպատակ, նպատակ, ինտերնետ, ցետայիտա, այկնենք մապակ, Գեցես, հապկանի թմբլի գեղեցիկ փոչիկդ կտանի, չէ՞, բայց ես չեմ թույլ տա, որ տանի։ Միլենա ջան, դու ինչ ունես պատրաստած։ Հայրն էլ մորպես շատ կարճ է հնչում, բայց արյուտես տանցին է կերտում, ուշ, հզորություն, խիզախ ու անհակ լուծում է հարցերը կյանքում պատահած,
Կրթում է, որ մենք կյանքում միշտ լինենք, կայուն ու ուժեղ, անվերջ պայքարենք։ Ինչ էլի հայր, մաղթում եմ, որ դու միշտ ուժեղ մնաս, առողջ ու անհաղթ։ Կեցես, կեցես, իդեպ ասեմ սիրելի հեռուստադիտող Աննայի և Միլենայի և Մարիամի, ինչպես նշեցի, բանաստեղծությունները իմ գրած բանաստեղծություններն է։ Իսկ այժմ Եվան, ինչ է պատրաստել մեզ համար։ Ծաղիկը, ուր գնացին ծաղիկները, սուս գնաց են հողի տակ, տակ ծածկված ողջ ձմերը, ձյուն ծածկոցով սպիտակ, կգա գարնան արևներ հետ, իր շողերով կենթանի, ձմրան սաստիկ ծրտերի հետ, ձյուն ծածկոցը կտանի, ելեք կասի իմ մանուկներ, ու հենց նրանք իմանան, դուրս կհանեն գրխիկները, աչիկները կբանան։ Կեցես, հիանալի է, սիրելի հեռուստադիտող, դուք տեսնում եք, այս երեխաները ծնվել են և մեծանում են Ամերիկայի Միացյալ Նահանգներում, բայց ինչքան հայեցի են մեծանում։ Իշնորակալություն իրենց ընտանիքների, իրենց ծնողների, հայրենիքից մենք շատ հեռու ենք բնակվում, բայց հայությունը մեր միշտ պահպանում ենք և հայ լեզուն պետք է միշտ այսպիսի գեղեցիկ հնչի այս իմ սիրելի և գեղեցկուհիների լեզվից, ինչպես որ ասում են։ Իսկ այժմ ևս մեկ պար դիտենք Աննայի կատարմամբ, Աննա և Լիլիթ, Լիլի Dance Studio. Admit you love me, and so how am I ever to know? You always tell me, perhaps. A million times I've asked you, and then I ask you over. Սիրելի հեռուստադիտող, մեր ծրագիրը մոտեցավ իր ավարտին, մնակ բարով, կհանդիպենք շուտով։ Սիրելի աղջիկներ և մայրիկներ, մայիսի 13-ին, ժամը 11-ին, առօրյա հոգսերից ազատվելով համեցեք բուվարդիա ռեստորան, ուր կվայելեք համեղ ճաշատեսակներ, բարձրակարգ սպասարկում, անսահմանափակ խմիչք, բազմաթիվ անակնկալներ, ուրախ տրամադրություն բուվարդիա սրահի դռներից ներս։ Տեղերի համար զանգահարեք 818-217-9382 հեռախոսահամարով։ Սիրով սպասում ենք ձեզ։
Արտակարգ հնարավորություն մեր երեխաների գեղեցկությունն ու հմայքը ցուցադրելու Ամերիկայի սահմաններում եւ նրանից դուրս։ Miss and Mr. World USA երեխաների գեղեցկության մրցույթ փառատոնը շարունակում է 3-ից 12 տարեկան երեխաների ընդունելությունը այս հրաշք փառատոնին մասնակցելու համար։ Տեղերը սահմանափակ են։ Մանրամասնությունների համար զանգահարեք 818 217 9382 հեռախոսահամարով։